ես գնահատական տվողը չեմ, որովհետև գնահատական պետք է տանի ապամարմինները, քննություն, հետաքննեցի։ Բարոյական առումով, բարոյական տեսակետից իհարկե տեսանը շատ, եթե չասեմ, տգեղ է, ապա շատ մտահոգիչ իր բարոյական և մյուս ընկալումների իմաստը։ Մանվել Գրիգորյանը ինչ էր, Արցախյան պատերազմը փաստորեն ծառայեցրել է իր ինչին։ Ես գնահատականություն չեմ կարող տալ, հաշվի առնելով հետաքննությունը, քննությունը եւ այլն։ Ես անդրադարձա նրան, ինչ տեսել եմ եւ արձագանքեցի նրան, ինչ տեսել եմ։ Այնինչ մենք տեսանք փաստորեն ԱԱՏ-տեսանյութում, դա նախկին իշխանությունների, այսպես ասած, թողտվության գնահատականը չէր։ Ես չեմ կարող ասել որևէ իշխանության թողտվության խնդրի կամ այլ առումների հետ կապված, որովհետև մարդիկ կան, ովքեր որ պաշտոններ ու դիրք են զբաղեցել, ոչ միայն նախկին, դրանից առաջ, դրանից առաջ, ես իշխանության հարցով չեմ հարցին վերաբերվում, այլ անհատի, անձի, նարարածի ու չարից։ Դուք հավանաբար տեսակ, ընդեղ երեխանների նամակներ կային, ընդեղ սպահեստավորված խտացրած կաթեր կային, ձեր տպավորությամբ, ես խոսում եմ տպավորության մասին, ինքը ինչ էր, դա սեփականացրել է, թե պատրաստվում էր ապագայում, զգուշակություններով չեմ կարող զբաղվել, ես չգիտեմ ինքը պահեստավորել էր, օգտագործում էր, օգտագործելու էր, թե ինչ, ես անդրադառնում եմ փաստին, որ տեսել եմ։ Ձեր կարծիքով ազգային ժողովը պետք է Մանվել Գրիգորյանին, ինչպես ասած, հանձնի իրավապահ մարմիններին։ Ազգային ժողովը կքննարկի և օրենքի տրամաբանությունից ելնելով իր վերաբերմունքը ցույց կտա։ Ես չեմ կարող հարուր քանի պատգամավորի փոխարեն պատասխան տալ։ Դուք անձամբ, ես կարծում եմ, որ տվյալ պարագայում օրենքի և քննությանը չպետք է խիշնդոտել, հենց իրեն գեներալի շահերից ելնել։